բոմժիկը կամ ազգակործան Արայիկ Հարությունյանը նամակ ա ուղարկել Պուտինին դրա մասին, հետո Facebook-յան գրառում Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը նամակով դիմել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին։ Այս մասին Facebook-յան իր էջում տեղադրել է Արցախի հակաճգնաժամային խորհրդի նախագահ Տիգրան Պետրոսյանը, առանց նամակի բովանդակությունը հրապարակելու։ Նա մասնավորապես գրել է. «Ում ենք սպասում, ինչին ենք սպասում, անպայման երեխաները պետք է սոված մնան, նոր զարթնենք, արցախցիների բացարձակ մեծամասնությունը հավատացել է ոչ թե ՀՀ ղեկավարին, ոչ թե Արցախի ղեկավարին, այլ ՌԴ նախագահ Պուտինի խոսքերի, որ Արցախում հայերը ապրելու են անվտանգ և արժանապատիվ»։ Այս սրիկային տեսեք էլի, այս սրիկա ավտոբուսներով բերում էր արցախցիների Նիկոլեր պաշտպանում պատերազմից հետո, այս այլասերվածը բանի Նիկոլի գրասենյակից տուն չէր գնում, հավատում էր, որ Նիկոլը մեկա պիտի փրկի, լավ կհիշեք Արայիկ Հարությունյանը, երբ որ 19 թվականի եկակից մոտ կենտրոն հեռուստաընկերությունը Արցախում ու զիլի ջինջի լիարջիստյոնը ջումնը նույնքան հայրենասերա, դե տար Նիկոլի հայրենասերությունը կեր, այն ողորմելի հիմա է, պարզում է, որ չեն հավատացել Նիկոլին, Նիկոլին չեն հավատում, հիմա տենց Պուտինն են հավատում, արցախների բացառապես մեծամասնությունը հավատացել է ոչ թե ՀՀ ղեկավարին, ես ինչ եք ասում, ոչ թե երևի Արայիկն չի հավատացել, ոչ թե Արցախի ղեկավարին, այլ ՌԴ նախագահ Պուտինի խոսքերին։ Այսօր չի հավատում, մենք այն գոյատևում ենք մեր լրության օրինակները, երկրի չի հավատում, թող ասեմ, դա չի, մենք Արցախում ունենք զինված ուժեր, զինված ուժերով դատական ակտ կայացրեք, հանուն Արցախի Հանրապետության կալանքի որոշում կայացրեք, եկեք չեք հավատում, Նիկոլին կալանավորեք, տարեք Ստեփանակերտի մեկ ուսարան առայժմ, քանի դեռ Շուշին մեր զավթված է, տարեք Ստեփանակերտի մեկ ուսարան, չես հավատում, կապիկությունը դա, այդ կապիկ, դե արի մի ասա, այդ կապիկ, դու այսօր պաշտոնապես Արցախի Հանրապետության նախագահ ես, կապիկ Արցախի Հանրապետությունում այսօր գործում է գլխավոր դատախազ, Արցախի Հանրապետությունը հայկական պետականություն է, Արցախի Հանրապետությունում գոյություն ունի դատարան, Արցախի Հանրապետությունում առկա են և իրավապահ մարմիններ և զինված ուժեր, որոշում կայացրեք, եկեք այդ զորքով, մենք ձեզ կօգնենք, այդ որ գալիս է քարվաճառից գնում է Սևան, Արցախցին հատ առաջինը թող իրա հարցերը լուծեր, Սևան է առաջին թավաճառի հարցերը լուծեր, Իրանն է պետք է լուծվի, բայց քանի որ դեպի եսեք հանո մենք հավատացե, ես ինչ եք ասում Անժելա ջան, քանի որ ինքը ո՞ւմ էիր հավատացե, որ եկել էիր Նիկոլի Գրասենյակ, ո՞ւմ էիր հավատում որ ավտոբուսներով գալիս է, հիմա միջև հիմա այն մենակ մի ժամանակ էս բանի կռիսի նման ճղճղալ է, որ մտածես որ պատերազմից հետո կարող ա հանկարծ Նիկոլին գցե, ինքը տենց կռիսի նման սկսեց ինչ որ բան ասել, չէ Արայիկ, չես հավատում, հասկացանք, լավ մի պա հասկացանք, քեզ նենց չի որ մենք ամեղ մարդ ենք ճանաչում, այդպես չէ, բայց դու հիմա չես հավատում, բայց չհավատալու գործողություններով նամակ մի գրի ռուսաց թագավորին, բացարձակ գործողությամբ հանդես արին, գնացեք դատարան կալանքի որոշում կայացրեք, եկեք դատարան, դուք ունեք նաև հարկադիր կատարման ծառայություն, ունեք այլ հետախուզական ծառայություն, ամեն ինչ ունի, Արցախը պետություն է, դու էլ այդ պետության ղեկավարն ես, եկեք չես հայտարարել, ես մարդ ասում է Արցախը Ադրբեջանը և վերջ, դու ինչ որ մի բան ընտեղից հաչացել, ինչ որ մի բան հաչացել, ոչնայն չի հաչացել, հավ-հավ չի արել, ոչինչ չի արել, հիմա ռուսաց թագավորին նամակներ գրել, դացել, գնում են, մնացել, գնում են, ջանդամը գնակը, լտեսի արցախցիներին ասում էլի, ասենք տվել է, ծախել է, իրա միլիարդներ, լսի, Արայիկ Հարությունյան, քարավան ՍՊ-ն ո՞նց է հայտնվել, ընտանիքին է, չգիտես, քանի ընտանիքա, որ մասին տեղափոխելա, որ մասին փոխել, հողորդումը արցախցիներին, ամբողջ Արցախի բյուջեի տրամադրված գումարներով Արցախում շինարարությունը կատարել է քարավան ՍՊ-ն, մյուս ՍՊ-ն, որ էլի կոմերցավորն է, Արման Հակոբջանյանը, որի այդ ՍՊ-ի անունն էլ կապավոր է, այդ կապավորը դուր է, այստեղ էլ Երևանում է կապավորը, արցախցիներ արցախցիներ չէ՞ որ միջև հանդուրժում են այդ ողորմելու, եւ այդ ողորմելու, բայց սիրելի արցախցիներ, մի հավատացեք ռուսաց թագավորին նամակ գրողներին, սա ընդհակառակը շատ վատ ազդակ է, պատերազմի սկզբի հայտարարման ազդակ է, ամեն ինչ արեք, որպիսի ձեր գլխավոր դատախազը
Սկսի հանրային քրական հետապնդում։ Գնացեք, ստացեք ձեր դատարանի կողմից Նիկոլ Փաշինյանին կալանավորելու որոշումը, ոչ միայն Նիկոլին, մի քանի հոգու էլ եւս այս պահի դրությամբ առաջնահերթ։ Ստացեք այդ որոշումը եւ որոշումը մենք կարող ենք բոլորս միասին կյանքի կոչել։ Այս մարդկանց մենք պետք է չեզոքացնենք, եթե ոչ նրանք, հես ասում եմ, հիմա ձեզ սարքել են ռեզերվացիա, անցնում են այս մնացած տեղերին, իսկ ռուսաց թագավորը իրա խնդիրները ունի, չենք մոռացել։ Չէ, հաստատ է դիմող Արայիկ Հարությունյանը, չի Արայիկը, չի դրա մասը։ Կարևոր չէ, կարող է Էրդողանն է ասել գրի։ Ինչ որ մի փրկության բան պիտի լինի։ Անժելա ջան, այս ժողովրդը այս մասը հատված է, համենայն դեպքում եթե Նիկոլին անդրժում է, ուրեմն դավաճանել Արցախցիներին, չնայած առաջին հերթին Արցախցիներ ջան։ Փրկությունը ձեզ դավաճանել մեզանի այդ դրանից հետո 19 թվականի պատերազմից հետո, բայց հիմա դրա ժամանակը չի, փրկությունը մերզանով է պայմանավորված։ Մեկը լինի փրկի Մոսկվան, մենք հիմա պետք է մենք մեզ փրկենք։ Մերզանով է պայմանավորված։ Այսինքն մենք մեզ պետք է փրկենք, ես չեմ ասում հույսներս դնենք Նիկոլների, Արայիկների վրա, այլ մեր վրա դնենք հույսներս։ Այս որ սենց նամակներ են գնում, սա նշանակում է մեզ սպասում է մեծ պատերազմ։ Այդ պատերազմին մենք պետք է պատրաստ լինենք, որքան հնարավոր է։ Բարքան Մոսկվանյան, որ Արցախը խոսի Ադրբեջանի հետ, ուրեմն վերջ, գիծը քաշեց, որովհետև այդ օրվանից Արցախը կդադարի գոյություն ունենալ, որովհետև ադրբեջանցիներն արցախցիների հետ խոսեն միայն որպես սեփական քաղաքացիների, սա իգիտություն արցախցիներին, Վարդան Մոսկանյանն ասել, որտեղ քանի այդ ստահակ տականք է տեղը, կարող է վաղը միսոր վերկենա գնանտեղ, ասի ինչ չեք դատում, ես ձեր ծառահանդեինք այդպես է, չէ, սոացող կոշիկ լիզող ողորմելիա Արայիկ Հարությունյանը, սակայն ի՞նչ տարբերություն, ասենք Նիկոլի կոշիկը թե Ալիևի, կա տարբերություն այդ մարդու համար, չկա տարբերություն։ Այնպես որ ինչպես Նիկոլի համար չկա տարբերություն, Էրդողանի եւ այլ բռնապետերի միջև։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ անց ուղիղ եթերում կլինենք Նայրա Մելիքյանի հետ։ Ահ